Մոտ երկու շաբաթ առաջ Բազմակողմանի Տեղեկատվության Ինստիտուտի և Transparency International Հայաստան կազմակերպությունների համատեղ ջանքերով գործարկվեց auditor.org-ը, որը ընտրախախտումների մասին ահազանգերը գրանցելու առցանց հարթակ է։ Կայքում արդեն 100-ից ավել ահազանգ է գրանցվել։ Արդյունքները մի քանիսն են լինելու։ Ամենաառաջինը ուղղակի մարդկանց ներգրավել ընտրությունների դիտարկմանը։ Երկրորդը դա նաև հետևյալն է։ Կան ԶԼՄ-ներ, կան կազմակերպություններ, որոնք ներգրաված են այս նախընտրական և ընտրական դիտորդական ինչ-որ գործունեության մեջ և բոլորն են ունեն խնդիր, ոչ ոք չունի այդքան մարդ, որտեղ ամենտեղ կարողանան վերահսկել ընտրությունը։ Ավելի մեծ թիվ են կազմում ընտրացուցակներում առկա անճշտությունների և ընտրակաշարքների հետ կապված ահազանգերը։ Պատկերը դեռ կարող է փոխվել հենց ընտրությունների օրը։ Ահազանգերի գրանցման առավել մեծ ակտիվություն են ցուցաբերում Երևանն ու Գյումրին։ Օրինակ Ավան համայնքի Թումանյան և Նարեկացի թաղամասերի արանքում գտնվող Միլենա փուրի վրա, որը շտապ չէ, փակցված են հանրապետական կուսակցության պաստառները։ Ահազանգերի գրանցման համար կարող են օգտագործվել թեժ գիծը, կարճ հաղորդագրությունը, Twitter-ը և առցանց հաղորդումների ձևը։ Սամվել Մարտիրոսյանը պատմեց, որ նախագծի մեկնարկից առաջ դժվար էր կանխատեսել, թե ինչպիսի ակտիվություն կցուցաբերի մեր հասարակությունը ընտրական գործընթացների վերահսկման այս օրինակ տարբերակից օգտվելիս։ Միանգամից ասեմ, որ նախորոք ինչ-որ չափ չենք դրել, մենք կարող ենք մոտավորապես պատկերացնել մյուս երկրներում ոնց է եղել։ Օրինակ վերջինս Ռուսաստանում մոտ 5-6-7000 եղավ։ Սամվել Մարտիրոսյանը համոզված է, որ քաղաքացիական ակտիվության դրսևորման այս տարբերակը տևական կյանք կունենա և կնպաստի միջազգային հանրության շրջանակում հայաստանյան ընտրությունների մասին ձևավորված կարծրատիպի փոփոխմանը։ Պետական կառույցները, որոնք ներգրաված են ընտրական գործընթացների մեջ, իրենք կարող են այս ամեն ինչը օգտագործել լավ իմաստով, հա, ոչ վատ իմաստով, ոնց որ Ռուսաստանում էր, երբ որ այդ կայքը օրինակ հակերային հարձակումների տակ ընկավ ենթադրաբար հենց իշխանությունների կողմից։ Կայքը գովազդվում է զանգվածային լրատվամիջոցների հետ համագործակցության, ինչպես նաև Facebook-յան մեծ արշավի միջոցով։ Սամվել Մարտիրոսյանը համոզված է, այն դեռ մեծ աղմուկ կբարձրացնի։ Նինա Զիզյան, Աննա Փափազյան, CivilNet.